jetzt kurz in Kirchen, ich gehe den Hallen lassen, ja. Արցախյան հիմնախնդիրը վերածվում է ռուս-ամերիկյան արճակատման թատերաբեմին, նախկինում որպես կանոն ուժային այս կենտրոնների հարաբերություններում խնդիրները, այսպես ասած, պարզաբանում էին ստանում այլ տարածաշրջաններում, Սիրիայում, Ուկրաինայում եւ այլն։ Արցախյան հակամարտության հարցում Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում մշտապես ունեցել են բավականին արդյունավետ համագործակցություն, անկախ երկկողմ օրակարգում կախնդիրների բնույթից և սրությունից։ Սակայն այսօր կա իրական մտավախություն, որ այդ խնդիրները պրոյեկտվելու են նաև մեր տարածաշրջանի վրա, հաշվի առնելով 44-օրյա պատերազմի արդյունքում տարածաշրջանում ստեղծված իրավիճակը, երբ Ռուսաստանն էականորեն մեծացնում է իր ազդեցությունը հակամարտության գոտում, իսկ Միացյալ Նահանգները հայտնվել է դիտորդի դերում, և այս ամենը տեղի է ունենում ռուս-ամերիկյան հարաբերություններում սրացման ֆոնին։ Մենք ամերիկյան և ռուսական կողմերից արցախյան կարգավորման վերաբերյալ միմյանց հակասող գնահատականների ենք ականատես լինում արդեն ոչ միայն փորձագիտական մակարդակում։ Արցախյան հակամարտությունը երկարաձգելու մտադրության մեջ Ռուսաստանին նախ փաստացի մեղադրեց ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի նախկին համանախագահ Ռիչարդ Հոգլանդը, հայտարարելով, որ եթե նույնիսկ Հայաստանը և Ադրբեջանը համաձայնեին այսպես կոչված Լավրովի պլանին, Մոսկվան մտադիր չէր այն իրականացնել։ Ապա Ռուսաստանին ուղղվեց նույն մեղադրանքը նաև ամեն պետք արտուղարի, Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնականի տեղակալի կողմից, ով հակամարտության գոտում առկա իրավիճակի կապակցությամբ ակնկալում է Ադրբեջանում դժգոհության աճ։ Պաշտոնական Մոսկվան արդեն հերքել է Հոգլանդի հայտարարությունը, ընդգծելով, որ կարգավորման առաջարկի փաթեթը Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հռչակագրից բացի նախատեսում էր նաև Եռանախագահության համատեղ հայտարարություն և Մակյան վտանգության խորհրդի բանաձև։ Իդեպ, վերջերս բանակցային գործընթացի որոշ փակագծեր բացելիս նախատեսվող այս երեք փաստաթղթերի մասի խոսել է նաև Հայաստանի երրորդ նախագահը։ Ակնհայտ է, որ առաջիկայում մենք դժվար թե կարող ենք ակնկալել արցախյան հարցում ռուս-ամերիկյան ավանդական համագործակցություն, ավելին չի բացառվում, որ կողմերը հայտարարություններից անցնեն նաև որոշակի գործողությունների, ինչը տարածաշրջանի և մասնավորապես հայկական կողմերի համար հղի են նոր մարտահրավերներով։ Ուժային կենտրոնների բախման կիզակետում չհայտնվելու համար մեզ անհրաժեշտ է ունենալ հնարավորինս լավ հաշվարկված գործընկերների հետ ազնիվ երկխոսության միտված արտաքին քաղաքականություն։ Այս խնդիրներն ի դեպ Հայաստանը ունեցել է մշտապես, նախորդ իշխանություններն ամեն ինչ արել են, որ հայկական կողմերի շահերի առաջմղումը տեղի ունենա ուժային կենտրոնների շահերի հատման և ոչ թե բախման վրա։ Այսօր այդ ջանքերը պետք է կրկնապատկվեն, քանի որ ունենք միանգամայն տարբերվող իրավիճակ։ Ուժային կենտրոնների բախումը տեղի ունենում անմիջապես մեր տարածաշրջանում, և մենք բավականին լուրջ անվտանգային խնդիրներ ունենք, ուստի շահերի հատման կիզակետում հայտնվելը Հայաստանի և Արցախի համար կարող է ունենալ աղետալի հետևանքներ։ Հասմիկ Վարդանյան, Հայացք վերլուծական կենտրոն, Արմեդիայի համար։